Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք, 3 հունիսի 3-ին նկարահանումների ժամանակ մահացել է Կենտրոն TV-ի օպերատորի օգնական Արթուր Խանդիլյանը։ Նա վայր էր ընկել Արշակունյաց փողոցի շենքերից մեկից։ Արթուրը ընդամենը 36 տարեկան էր, ամուսնացած էր, ուներ մանկահասակ որդի։ Նախկինում աշխատել էր Երկիր Մեդիա TV-ում։ Ֆիզիկապես շատ առողջ լինելով, պարբերաբար արյուն էր հանձնում, գիտակցելով, որ շատերը ֆիզիկապես չեն կարող այդքան հաճախ արյուն հանձնել։ Նրա ընկերները գրառումներ են արել, հրապարակելով արխիվային կադրեր։ Ռաֆայել Երանոսյանը գրել է հետևյալը. «Վախ, Արտ ջան, ախպեր ջան, իմ հասնող ու պոզիտիվ ընկեր. Արդ, դու ինչի եղբայր, մի օրում երկու ընկեր, տղերք, լույսի մեջ մնաք»։ Ռաֆայել նկատի է ունեցել միջետ մահացած օպերատոր պրոդյուսեր Տիգրան Սարուխանյանին։ Երեխեք, ո՞նց է տրամադրությունը։ Արխիվային տեսանյութ էր ապարակել նաև մոդել դերասանուհի Անելիա Գուբրյանը։ Նրանքից նա գրել է հետևյալը. «Արդ ջան»։ Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը նույնպես անդրադարձել է Արթուրի մահվանը։ «Արթուր ջան, ջան բառդ ուղեղիս մեջ է. Այսօր էլ վատ լուրով լուսացրեցինք, դաժանա ահավոր»։ Երգիչ դերասան հաղորդավար Ներսես Ավետիսյանն էլ հրապարակում է արել. «Չգիտեմ, այս տարին ինչ հա ուզում»՝ գրել է վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։